բոլորը տեղում են։ Կարող ենք ստանալ մեզ ուզող բոլոր հարցերի պատասխանները։ Ու քեզ թվում ա, որ ես կնոջ հետ կնստեմ մի սեղանի շուրջ։ Հա, պիտի նստես։ Ես ինչ կրկես ա։ Նրա համար, որ պարզ եմ, թե երկուսիցդ որ մեկն ա խաղում։ Միգուցե նստես, Անի, նստես, խոսենք։ Ու քեզ թվում ա, թե ես քեզ հետ… Ինչի՞, իմ, այստեղ նաև քո ամուսինն ա, Ավետը, չէ՞ որ դու պայքարում էիր իր համար տարիներ առաջ, որ նա քոնը լինի, Քո արդեն թող Ավետը պատասխանի։ Ես ուզում եմ իմանալ, թե այն գիշեր, որ մեկը տա ինձ խաբել։ Խաբել և շարունակում ա դեռ քեզ խաբել, ես համեստ կերպարի տակ նստած տիկինը։ Ուցես սկսես։ Ես սիրով խոսքը սկսի չեմ անի, ինչպես որ քեզ սիչեցի տարիներ առաջ։ Ինչ ես արմացած նայում վրաս, թե կասես, որ այդպես չի։ Մարկո, ինչի քեզ խելոք չես պահում։ Դաստիարակված տղերքը միշտ իրենց խելոք են պահում։ Դու չարություն ես անում, դրա համար մի ճեմա տանն ես մնացել։ Համջան, ես որ քամինա քեզ բերել մեր մոտ։ Շատ գիտեմ տղաս, ենքան վատ էի, ասացի գամ մոտըդ, մենակ դու ես կարողանում, քո հանգստությամբ ինձ վարակել։ Համջան, նստի, ինչ ես եմ ստղտուր։ Բարոն Սարոյան էին ասացի, որ Ռոզին իր թոռնուհինը։ Փառք Աստծո, Համջան, շատ ճիշտ բան ես արել, հիմա արդեն հանգիստ հղճով կապրես։ Պարոն Սարոյանը ինձ այնպիսի արտահայտություն արեց, որ ամբողջ կյանքում չեմ մոռանա։ Ասեց, որ Դավիդովն այն չեմ զիջում իմ վատ տեսակով։ Դե մի նեղվի, Մամջան, ոչինչ, բարկացած ա եղել մի բան ասել այլի։ Ես մենակ մի բան չեմ հասկանում, ինչ ես այսքան ժամանակ Դավիդովն այն հանդուրժել ու կուլ գնացել։ Նրան չէ, նրա ահաբեկումներին եմ կուլ գնացել։ Նա ինձ սպառնում էր իլուր աշխարհին հայտարարել… Ինչ պիտի հայտարարեր, Մամ։ Որ ես մարդ եմ սպանել։ Ուզում եք ասել, ես ձեր թոռնուհին եմ։ Ինձ շատ խիստ, չդատես։ Ես չեմ ուզում ձեզ լսեմ, չեմ հավատում ես ձեզ, ես ամեն ինչ արդեն չափից շատ ա իմ համար, կխելագարվեմ։ Ես շատ պատահմամբ գտակում օրը։ Ես մայր չունեմ։ Հասկանում եմ բարկությունդ, բայց ինչ կարող եմ անել։ Գնացեք, գնացեք ու ինձ մի ավելի խճճեք, գնացեք։ Աղջկաս երկար եմ փնտրել, բայց քեզ գտա, առանց փնտրելու, Այդան ինձ քո մասին ասեց։ Ով, Այդան։ Այդան, ու ես Այդան չեմ ների այսքան ժամանակ լռելու համար։
Այդան, այն Այդան, ում ես մայր եմ համարել, չի կարա, Այդան չի կարա սենց բանանի, Դավիդով նայի նման չի կարա վարվի Այդան, չեմ հավատում։ Ես էլ նրան այդ մասին ասեցի, ու ինձ չեմ ներում այս կան ժամանակ քո կողքին չլինելու համար, իսկապես չեմ ներում, որ կարող էի քո համար պապ լինել, հոգ տանել քո համար։ Միակ բանը, որի կարիք ես քան ժամանակ ունեցել եմ այդ ընտանեկան ջերմությունն է։ Ոչ դուք, ոչ ոք, չի կարա այդ հիմա լցնի, ոպես որ գնացեք։ Դրանում իմ մեղավորությունն էլ կա, եթե ես Անուշին լավ հայր լինեի ժամանակին, նրա կյանքն էլ ուրիշ կերպ դասավորվեր, բայց ինձ էլ հասկացիր, ես նրա գոյության մասին շատ ուշ եմ իմացել ու շատ պատահական։ Բայց ես ձեր բոլոր արդարացումները ձեր աղջկա համար։ Աղջիկս իմ մասին լսել չի ուզում, բայց գոնե դու ընդունիր։ Չէ, ես ամենը իրոք չափից շատ արդեն իմ համար։ Ոխ, ես ինչ շոտ բուներ կան։ Ես ինչո։ Ես իմ ուզած պիլինգն է, գիտես ինչ կան եմ մանեկել։ Ես էլ կվերցնենք։ Դու ինչ-որ բան ընտրեցիր։ Չէ։ Ոչ։ Ոնց չէ։ Ես կա մեծ տեսականու մեջ ոչ մի բան չես ընտրել, Աննա։ Դե խնդիրը հենց այդ մեծ տեսականու մեջ է, չեմ կարող կողմնորոշվեմ, ամեն ինչը շատ լավն է ու չեմ կարողանում ընտրել, ինձ մնար ամբողջ խանութը կտանեի ինձ։ Ոյ աստված իմ, Աննա այդքան ավաղ չի կարելի լինել։ Իվա, այդ ագահություն չի, ուղղակի ստեղն է, ամեն ինչը շատ լավն է, տեսականին շատ է, իսկ ես կոսմետիկա շատ եմ սիրում, տես իմ սիրած կան։ Այս կնոջն ասա, որ դու քո կամոք ես ինձ հետ կյանքդ կապել։ Թե ինչպես և ինչու ամուսնացա, ես էլ լավ գիտեմ, իսկ հիմա իր առաջկերի մեջ նայելով խոսեք, ասեք։ Ինչ ես ուզում լսել, որ ես կենը քեզ խապելա ու իր կյանքում ուրիշ տղամարդ է եղել, ինչի դա քեզ համար նորությունը, իհարկե ոչ։ Դու ինձ խոստովանեցիր, որ ստել ես, ասելով, որ այն ժամանակ Անուշի կյանքում ուրիշ տղամարդ էլ եղել։ Դու ճիշտ ես, ես մտածում էի, որ խաբել եմ, բայց պարզվեց, որ ոչ, որովհետև այս կինը ժամանակին ինձ էլ ամոլորեցրել։ Ինչի չես խոսում։ Ինչ խոսեմ, ես համակ ուշադրությամբ լսում եմ, սիրով լսում եմ։ Դու կարող ես սիրով լսել, բայց ներեք ես չեմ պատրաստվում մասնակցել ես խաղին, այնպես որ ձեզ բարի ժամանց։ Ես թվում է, որ ես կհավատամ, ուզում ես ինձ համոզել, որ քո կյանքում են ժամանակ ուրիշ մեկն էլ եղել։ Բայց ես ջանք էլ չեմ թափում, որ քեզ ինչ-որ բան հավատացնեմ, հասկանում ես, ասել եմ, ուզում ես հավատա, ուզում ես չէ։ Դու ուղղակի վրեժ ես լուծում, ու ոչ մեկը քո կյանքում բացի ինձնից այն ժամանակ չի եղել։ Մի ժամանակ մի անգամ այն այլ կարծիքի էր։ Մի
Մյուս անգամ հանդիպում կազմակերպելուց առաջ կարծիք հարցրու։ Մեկ էլ տեսար ցանկություն չունեցա քո կամանիի դեմքը տեսնելու։ Անի Դավիդովնան, պատասխան կտա սրա համար։ Ես ինչքան բարի եմ գտնվել նրա հանդեպ, նույնքան դաժան կգտնվեմ։ Պետք չի, կարիք չկա։ Դուք այդպես մենակ ձեզեք թունավորելու։ Այդ կինը մնալու է այնպիսին, ինչպիսին, որ կա։ Ես հիանում եմ քո մարդ տեսակով, ես հիանում եմ, որ այսպիսի թոռնուհի ունեմ։ Ինձ համար խորհրդը ընդունել, որ ես ձեր թոռնուհին եմ։ Խորհրդությունը կանցնի, դու միայն հնարավորություն տուր քեզ պապ լինելու, ժամանակ տուր սխալներս ուղղելու։ Ես ձեզ միշտ հարգել եմ, ոչ համ ուզում հիմա այնպիսի մի բան ասեմ, որը ձեզ կցավացնի, բայց կներեք, հիմա ես ունակ չեմ ձեզ գրկա բաց ընդունելու, որովհետև անգամ այդ կնոջը չեմ ընդունել։ Ամեն բան կարգավորվի, ամեն ինչ իր տեղը կընկնի, միայն թե դու հնարավորություն տուր մեր սխալները ուղղելու, մեղքերը կավելու։ Դուք ինձ վատ դրության մեջ եք գցում, իմ հանդեպ իմ ծնողներն են մեղք գործել։ Դուք հոր մասին… Ես գիտեմ ամեն բան, բայց դա ոչ մի բան չի փոխում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Սարյան։ Ինչ ա կատարվում, եթե խոսում եք ու խանգարում ենք… Հա, դեպքում մենք կարող ենք դուրսում սպասել։ Ես մի տումնավոր չեմ արել դա, ես ինքնապաշտպանվել եմ։ Դու իմ առաջ պարտավոր չես արդարանալ։ Հենց քո առաջ պիտի արդարանամ, հենց քեզ պիտի բացատրություններ տամ, որ խիղճս մաքրեմ։ Այդ տականքը ուզում էր պատվիս հետ խաղալ, իսկ ես փորձում էի ինձնից նրան վանել, ստացվեց, որ սպանեցի։ Լավ ես արել, հասնում է դրան։ Հերթը Դավիդովնայինն է, գիտես, ես կգնամ ու դրան կսատկացնեմ, որ այսքան տարի քեզ ահ ու դողի մեջ ա պահել։ Բլադ, դու նման բան չես անի, ես քեզ խնդրում եմ, բալես, նման բան չանես, դա անցած գնացած պատմություն ա, ում ինչ պետք էր ես արդեն բացատրել եմ, իսկ Անին ինչ ուզում ա թող անի։ Ոչինչ էլ չի կարա անի, նախ իր անունը կթաթախվի այդ պատմության մեջ, բայց եթե ես թույլ չեմ տա, որ ինչ-որ բան անի ինքը։ Բլադ ջան, տղա ջան, խոստացիր, որ չես գնա ու ոչինչ չես անի։ Կներես մամ ջան, սուտ խոստումներ չեմ կարա տամ։ Ես քեզ վստահելով անկեղծացա, իսկ դու ինչ ես ուզում անել։ Ես ուզում եմ, որ ինքը իմանա, որ դու անտեր չես ու ինչ ուզի չի կարա գլխիդ խաղա։ Միակ բանը, որ հիմա ինձ պետք ա, դա քո ներումն ա։ Ինչի համար ներեմ քեզ մամ ջան։ Հլատ, ապացուցիր, որ ինձ սիրում ես ու իմ պատմածը ոչ մի ձև քեզ չի հիասթափեցնի։ Այդ ենքան ակնհայտ է, որ ապացուցելու կարիք էլ չկա։ Կա, խոստացիր, որ չես գնա Դավիդովնայի մոտ ու ոչինչ չես անի, խոստացիր, բալես։ Մարկոնելը համաձայն ասացների հետ։ Մարկո, դու էլ համոզիր, համոզիր, որ չգնա, ոչ մի բան չանի, որովհետև դրանով միայն ինձ վատություն կանես, Վլադ ջան։
Սիրանի, իմ ասացները դու բանը տեղ չես դնում, բայց քեզ տես ինչ եմ ասում, քո աղջիկը շատ վատ վիճակում է, աղջկան կողքի եղիր։ Իմ աղջկան թողից, ու զբաղվիր քո տղայով։ Դու չես փոխում, քեզ բարի կամեցողներին չես հասկանում։ Հաստորեն իմ բարի կամեցողը դու ես, հա, Տիկինջուլետ։ Այո, ես եմ, որովհետև դու իմ թորների մայրն ես։ Ես ուրախ եմ, որ դու դա հիշում ես, բայց մեկ-մեկ էլ տղայիդ հիշեցրու, որ այսքան տարի հետո, այսքան տարի անց, սովորի ինձ հարգել։ Եթե ավետս քեզ չհարգեր, այսքան տարի չէր ապրի քեզ հետ։ Կնոջը, իր սեփական երեխաների մորը հարգող տղամարդը, հանդիպում չէր կազմակերպի նախկին կնոջ հետ, կոպիտ ասած առերեսում չէր անի իր անբարո Անուշի հետ։ Անուշի հետ, ինչի համար։ Հերթական անգամ փորձում էր ինձ ստորացնել։ Այս տան մեջ վեճերն ու վիրավորանքներն անպակաս են, չէ՞։ Ո՞նց զբաղ ես։ Նենց եմ հոգնել այս տան վեճերից, իմ վիճակից ու իմ ապրումներից, էլ չեմ ասում Հարամի հետ կապված անիմաստ հույսերից։ Ասում էի, չէ անի, որ երեխեն լավ չի զգում իրեն։ Ես տեսնում եմ իմ երեխու վիճակը, դու դրա փոխարեն զանգի որդուդ ու սթափեցրու, որ տուն վերադառնա, իր երեխու կողքին լինի, ոչ թե անբարո Անուշի կողքին։ Ինչ մա։ Ոչինչ, դու միայն քո առողջության մասին մտածիր, ուրիշ ոչ մի բանի մասին մի մտածիր, որովհետև որևէ մեկ այդքան չկա։ Խնդրում եմ հնարավորություն տաք մեզ ինձ ու Ռոզային մեր խոսակցությունը ավարտին հասցնել։ Հա, ոչ մի խնդիր։ Կներեք իհարկե, բայց ես ինձ այդքան էլ լավ չեմ զգում, եթե կարելի է չշարունակենք։ Բայց ոնց որ մենակ դու չէ։ Ես տեսնում եմ, որ պարոն Սարոյանն էլ լավ չի զգում իրան, հա։ Ես չեմ ստիպի, չեմ պարտադրի, չեմ ճնշի, երբ ի վիճակ լինես խոսելու, չեմ ասում։ Ինձ պապ ընդունելու, ուղակի հանգիստ խոսելու, իմաստ ուր ես քեզ հետ շատ խոսելու բան ունեմ։ Եկել էի զարմացնելու, բայց ես ավելի զարմացած եմ։ Պարոն Սարոյանը իմ պապն է։ Պարոն Սարոյան, ես ձեզ կտանեմ տուն։ Ես մեքենայով եմ։ Դե հա, գիտեմ, որ դուք մեքենայով եք, բայց երևում է, որ դուք լավ չեք, իմ համար էլ դժվար չի, կտանեմ, մեքենայով։ Ես վատ եմ, չափազանց վատ եմ։ Լավ բան է եղել, ուրախացի։ Այսինքն ես պետք է արդեն քո հետ դուքով խոսամ։ Դու մեծ ընբարեր ես, պարոն Սարոյանի թոռնուին ես, գանձս։ Լավ, Ռոզ, կատակ եմ անում, հանգստացի։ Էն որ ասում են երկիրը կլոր է, իրոք որ կլոր է։ Ու մտքով կանցնել, որ Ռոզին կարա ձեր թոռնուին լինի։ Իմ աղջիկը աղջիկն է, ում պապի լինելու փոխարեն
ֆինանսական աջակցություն եմ ցույց տվել։ Տարօրինակ է այս ամեն ինչը։ Իրականությունն է տարօրինակ, մարդիկ են տարօրինակ։ Ու այդ տարօրինակության մեջ ապրելն է տարօրինակ։ Պարոն Սարոյան, եթե ձեզ վատը գզգում, կարամ տուն տանելու փոխարեն հիվանդանոց տանեմ։ Չէ, տղաս, ինձ հասցրատուն էլ բան չեմ ուզում։ Լավ։ Եկա՞ք Կարեն ջան։ Ճիշտ եմ զգում։ Ինչ ես զգում։ Իմ սիրած խմորեղենի հոտն է գալիս։ Այս անգամ ես չեմ։ Մամա, ասում եմ, իմ սիրած խմորեղենի հոտն է գալիս, ասում ես ես չեմ, ո՞նց։ Այս սիրուն ծաղիկներում համար որ բերել ես, հենց նա էլ այս ամբողջ անուշ բույրը տնող մեկ գցել է։ Հարմինենա։ Պատկերացրու ես սուր, ամբողջ օրը խոհանոց իր տիրապետության տակ է գտնվում։ Լավ, ուղղակի գնամ, տենամ պատրաստ է։ Ինչ լավ հոտերը, համով, կարամ փորձեմ։ Չէ, դեռ պատրաստ չի։ Շատ սյուն եմ, շնորհակալ եմ, բայց ինչ առիթով։ Ուղղակի, առանց պատճառ չի կարելի ծաղիկներ նվիրել։ Դե, պատճառ պետք չի, պարզապես մեր վերջին խոսակցությունը։ Տհաճ ստացվեց, դրա համար էլ ծաղիկներ եմ բերել, որ սիրտը չահեն։ Բայց ինչպես տեսնում ես, ինձ վրա ոչ մի ազդեցություն չի թողել։ Լավ, դու ասա, երբ կլինի այս համով տորթը։ Մոտ 1 ժամից պատրաստ է լինելու։ 1 ժամ ասում ես։ Լավ, դու միջով ես պատրաստ ես, ես մի հատ գնամ Վլադին տենամ գամ։ Ուղղակի ես գնում։ Ես վերջերս հոտել եմ, ինչ որ իրան հերո է պահում, այդ գնամ տենամ, ի՞նչ ա դրա ուզածը։ Դե տես, եթե ուզես կարող ես հրավիրել միասին տորթը համտեսելու։ Տակ ա։ Անպայման։ Ապրես, Արամ ջան։ Ես ձեզ կուղեցեմ մինչև ներս։ Չէ, շնորհակալություն, առանց հետ էլ շատ օգնեցիր, Ապրես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարող է իմանաս ինչի ա մեր պապին սենց հալից ընկած։ Պարզել է, որ ինքը ձեր ընկերուհի Ռոզայի պապին է։ Ուրեմն իմ ու Քրիստի ենթադրությունները ճիշտ էին։ Ես չգիտեմ ինչի ենթադրությունների մասին ես խոսում, բայց Ռոզին էլ մի լավ վիճակում չէր։ Չնայած Էլենը մոտնա, բայց լավ կանես, դու էլ գնաս այնտեղ։ Հա, հիմա գնում եմ։ Պաստորեն Այդան իմացել է ու լռել է, բայց հա, զարմանում ես, մի զարմացի։ Որովհետև ես դադարել եմ ինչ-որ բանի վրա զարմանում։ Ռոզ, մի ռոպե, եթե Սարոյանը պապիկը տա, ապա մայրը ով է։ Խնդրում եմ էլի, մի շարունակի։ Ռոզ, դե լավ էլի, ախր պիտի խոսենք, ես հասկանում եմ, որ քեզ դժվար է, բայց պիտի խոսենք, պիտի քննարկենք, որ հասկանանք ինչ ենք անում։ Դժվար թե կարողանամ հանգստանամ, էլ չեմ ասում հասկանալու մասին։ Ռոզ, բայց ինձ շատ հետաքրքիր է հայրը ով է։ Ես դեռ պիտի Այդայի հետ հանդիպեմ ու խոսեմ։ Ինչի համար։ Մտածում եմ, որ շատ բան կունենա ինձ ասելու ու բացատրելու։ Պապ ջան, ջուրան։ Պապ, կարողա ամեն դեպքում շտապ օգնեց զանգենք։ Ոչ, ես լավ եմ։ Ախոր քեզ լավ չես զգում, պա։ Որտեղից լավ լինի, իսկ ես լավ չեմ այդ նորությունից հետո։ Պարզվում է, որ դու ու Ռոզան քույրու եղբայր եք։ Պարզվում է, հա։ Ճիշտ անսովոր է, բայց ժամանակի ընթացքում կադապտացվեմ։ Դա աստված, որ ժամանակի հետ Ռոզան ինձ ընդունի։ Պապի ջան, հաստատ կընդունի, Ռոզան մեծ սիրտ ունի։
Ես կասեի ինքը չընդունելու պատճառ չունի։ Ուղղակի Ռոզան մեր նման ես լուրը իմանալուց հետո հանկարծակի այկել։ Պապի, բայց դու քեզ վատ չպետք է զգաս։ Հակառակը, դու պետք է քեզ լավ զգաս, որտեվ դու գտար թե աղջկա, թե թոռանատ։ Գտա, բայց նրան ցավասնողներին գտնել պետք չի։ Ես նրանց տեղը լավ գիտեմ։ Մնում է պատժեմ։ Ես 20 տարուց ավել նման զգացողություններ չեմ ունեցել։ Ինձ զգացողությունների մասին է խոսքը։ Լարվածություն, հուզմունք, ընկճվածություն, ինչի՞ չէ նաև վախ։ Դու միակ մարդն ես, ում առաջ կանգնելով ես այդ բոլոր զգացողությունները ունեմ։ Գիտեք ինչի եկա։ Որովհետև քիչ առաջ մեր տուն եկել էր պարոն Սարոյանը, բայց այս անգամ չէր եկել որպես բարերար։ Եկել էր ինձ որպես պապեր ներկայանում։ Ու ես չգիտեմ հաջորդնով ալինելու գալույա ու ինձ հարազատա ներկայանալու։ Ես ոչ մեկի հետ գործ չունեմ։ Ես միայն իմ համար եմ պատասխանատու։ Մի հարց կարելի՞ է։ Կարելի՞ է։ Եթե դուք ձեր ծնողին չեք ընդունում, ես ինչի պիտի ձեզ ընդունեմ։ Այն էլ այն դեպքում, երբ ձեր ծնողը ձեր մասին շատ ավելի ուշ է իմացել։ Իսկ դուք ինձ ունեցել, թողել, գնացել եք։ 20 տարի հետո էլ վերադարձել եք ու ստիպում եք, որ ձեզ հավատամ ընդունեմ։ Որտեղ է արդարացումը։ Ես քեզ արդեն պատմել եմ, ես ինչի եմ այդպես վարվել։ Ես ունակ չեմ ձեզ ներելու։ Որ լսես, միջև վերջ։ Գուցե եւ ներես։ Մինչև վերջ։ Փաստորեն դեռ բան կա, որ ես չգիտեմ։ Երևի այն, որ դատավոր ավետի աղջիկն է։ Դու դատավոր ավետի աղջիկն ես։ Չնայած բոլորը այլ բան գիտեն, բայց դու իրավունք ունես ճշմարտությունն իմանալու։ Դու ներկայիս անուշը կարող է յուրաքանչյուրին խափել, բայց ոչ իշ դստերը։ Լավ մայրեք փորձում լինել։ Ցավոք արդեն շատ է ուշացել։ Վայ մերսի տիկին այդա։ Հլա դա աղբեր, կարող է ինչ որ բան այղել ես չգիտեմ, ես վերջերս մի քիչ փոխված ես։ Ոչ մի բան էլ չի աղել, կար հովակի գործը սա շատ։ Լավ, եկել ինձ հեքիաթես պատմում, քո գործը միշտ էլ շատ է աղել, ես վերջերս մենք քիչ ենք հանդիպում, մեր ախպերությունն ու ընկերությունը առաջվա պես չի։ Դե ինչ որ բան կա, ասա իմանամ։ Կար ջան, ոչ մի բան էլ չկա, ամուսնացած տղա ես, տանը ավելի շատ ժամանակ պիտի անցկացնես։ Այ դե, Արմինեն հրավիրում էր քեզ տորտ ուտելու։ Կբարևես։ Իքը քեզ շատ լավ է վերաբերվում, նույնը չէ ասի քո մասին։ Կար ջան, ես Արմինայի դեմ ընդհանրապես ոչ մի բան չունեմ, բայց կարիք կա հիշացնելու, որ չպիտի իր այդ ամուսնանայր Ռոզային սիրելով։ Իսկ կարիք կա քեզ հիշացնելու Ռոզան իմ հետ ոնց վարվեց, ինչքան ընկա ես իր հետևից, ինչեր արեցի։ Կարիք կա հիշացնելու դրանից բացի, որ Արմինեն հղի էր, ես ստիպված է, ես պետք էի, պետք էի իրան։ Կարիք կա։ Կարեն, Արմինայի հղիությունը մենակ Ռոզային ման մեծահոգի մարդը կարա իր սիրուց վերդասեր։ Ես չեմ հասկանում, դու իմ կողմից ես թե իրա։ Կոֆետ խմի սառումը։ Գլուխդ կջարդեմ, միատել ես կորել։ Էլ ես ու Քրիստինի ընդհատություններ անելով հասանք այն ճշմարտությանը, որ Ռոզան Սարոյանի թոռնուհինը, բայց հետո սկսեցինք կասկածել։ Երդվում եմ, չեմ կարողանում ուշքի գամ, չեմ կարողանում։ Կկարողանաս, դու ուշքի կգաս այդ հեչ, իմ դարդը Ռոզը չկասա։ Ձյան, բայց շատ վատ էր,
Վատ? Դու հլը վատ չես տեսել, երբ որ մամոր հետ հանդիպեց առաջին անգամ։ Ուֆ, ես էլ ասեցի գամ ձեզ ուրախացնեմ իմ ու Արամի ամուսնության լուրով, այն էլ… Այն էլ զարմացար, չէ, ոնց կլիներ, մի վատ բան չլիներ։ Ձյան, ինչ լավ աստեղ ես, եթե մենակ լինեի, կխելագարվեի։ Դու ընդհանրապես պիտի մենակ չլինես, ու պիտի չթողեիր Ռոզան էլ մենակ դուրս գար տանից։ Ձյաննա ջան, ասեց գնում եմ Այդայի հետ հանդիպման, ինչ անեի, կապ կպեի, չթողնեի։ Հա, պիտի հետը գնայիր։ Դե այնպես չի, որ ինքը համաձայն կլիներ։ Ձյան, բայց այդ ամեն ինչը մոռացի էլի։ Խնդրում եմ, արի մի հատ մտածենք, հասկանանք ով է Ռոզայի պապան։ Որակրոջս մահից հետո ես հայտնվեցի մանկատանում։ Հետո շատ պատահական հանդիպեցի Աղետին, ով պարզ ազնիվ երիտասարդ էր, ու ամեն ենդեպս ինձ այդպես էր թվում, ում ես տեսա ու խելագարի պես սիրահարվեցի։ Ինչի համար եք ես ամեն ինչ ինձ պատմում։ Պատմում է, որ լսես ու գնահատես։ Պատմում եմ, որ լսես ու հասկանաս ով ամեղավոր և որ ես արդյոք արժանի եմ քո ներմանը, թե ոչ։ Ես արդեն որոշել եմ։ Մի ների, հնարավորություն մի տուր, մի խղճա, բայց գոնե լսիր, ծանոթ եղիր կյանքիդ պատմությանը, Ռոզ։ Որ ավելի մեծի աստհապություն ապրամ, չէ։ Հայրդ ինձ հետ ամուսնացավ բոլորին դեմ գնալով։ Բոլորը դեմ էին մեր միությանը, քանի որ ես մանկատան որբեի համալվում։ Բայց ես անսահման երջանիկ էի, որովհետև սիրում էի հորդ, ու իր կողքին իրեն պաշտպանված է ես գում։ Բայց ամենամեծ հարվածը ես ստացա հորիցդ։ Նա ինձ դուրս շպրտեց։ Դավիդովնան արդեն ինձ պատմել ամեն ինչ։ Ես չգիտեմ, Դավիդովնան ոնց է ներկայացրել անցյալի գույները, բայց ես մաքուր էի, Աստծով ու քեզնով եմ երդվում, ես մաքուր էի, բայց հայրդ ինձ չհավատաց, հայրդ հավատաց Դավիդովնայի ասացներին ու նրա ստերին, ու ինձ դուր շպրտեց փողոց։ Իսկ դու ինչ արեցիր։ Ես գնացի մանկատուն ու պատրեցի ընկերուհուս դիմակը, ու դրվանից հետո մանկատան դռները փակվեցին իմ առաջ։ Ես ինձ գտա Աստծո տանը, հետո իմացա, որ հղի եմ, ու գնացի հորդ մոտ ասելու այդ մասին։ Չհավատաց։ Ես գնացի ու Աղետին տեսա Անիի հետ ամուսնանալիս։ Գիտես, բառերով չեմ կարող նկարագրել իմ ապրումների մասին։ Երևի այդպես են մարդիկ կորցնում իրականության զգացողությունը։ Ես քեզ ունեցա երբ ու մոգնությամբ, դժվարությամբ հետո մտաբերեցի։ Իսկ ինձ, ինչի թողացիք։ Ես կարա է ձեզ այդ իրավիճակից դուրս բերեի, չէ։ Ես չէի հասկանում իմ հետ ինչա կատարվում, Ռոզ։ Ես իսկապես չէի հասկանում։ Իրականության ու երևակայականի սահմանը հատվել էր, ես ոչինչ չէի հասկանում։ Իսկ միգուցե ես ձեզ հիշացնելու էի այն մարդուն, ով ձեզ փողոց էր գցել։ Երդվում եմ, չէ,
Երդվում եմ ես քեզ անգիտակցաբար եմ թողել։ Իսկ ինչի հետո չվերադարձակ։ Հիվանդ էի։ Նախորդ անգամ էլ ասացեք, որ ձեր մայրն է հիվանդ։ Այո, մայրս էլ էր հիվանդ։ Ու ես էի նրան խնամում։ Բայց ես էլ մի առողջ վիճակում չէի։ Ես մինչև հիմա լիարժեք առողջ չեմ։ Ես ունեմ շատ խնդիրներ։ Այդքան խոր նահորը թասցրած հարվածները ինձ։ Բայց ես այդ չեմ ասում, որ դու ատես նրան։ Առանց որևէ բան ասելու էլ ես իրեն արդեն իսկ ատում եմ։ Ինձ էլ ես ատում։ Միգուցե ատելությունը տավելանա, երբ իմանաս, թե ինչ եմ արել։ Ես Ավետին ասել եմ, որ նա չի քո հայրը։ Ես դա դիտավորյալ եմ ասել, որ ցավ պատճառ եմ իրեն։ Վերեժից ելնելով եմ ասել։ Ինչպես անցավ ձեր օրը ինձնից հետո։ Այդքան հետաքրքիր, մնայիր, տեսնեիր։ Մնա ինչ անեի։ Մնայի, որ շարունակեիր ստորացնել դրա ներկայությամբ ինձ։ Ձայնդ իջեցրու, ու մի զզվացրու։ Իմացիր, որ չեմ ներելու քեզ։ Չեմ ներելու այս դավաճանությունը։ Ինչ դավաճանության մասին է խոսքը։ Այն, որ ինձ տարար հանդիպման դրա հետ, ավելի ճիշտ առերեսման, այդ առերեսում ինձ համար դավաճանություն էր։ Շտապում ես։ Հա, շտապում եմ։ Այնքան, որ բարևելու ժամանակ չունես։ Բարև, լավ ես։ Իսկ ես ոնց ա թվում։ Թվում ա, որ պիտի լավ լինես։ Հա, երևի քո սեփական փորձից ես ասում։ Հա, ես փորձում եմ լավ լինել։ Ո՞ւմ հետ, Դավիթիկի։ Մի սկսի էլի, այս սրա համար էլ չէի ուզում։ Ինչ չէիր ուզում։ Արի չշարունակեմ, ուղղակի խնդրում եմ, թող բարձրանա։ Շտապում ես վլադենց տուն։ Հա, շտապում եմ, որովհետև Այդայի հետ խոսալու բան ունեմ, շատ կարևոր։ Փաստորեն քո տիկին Այդայի խոսակցությունը մեր հանդիպումից ավելի կարևոր է, հա՞։ Լավ,